Սիրում է երբեմն քեզ, այժմ ևս տակավին իմ սրտում դու ապրում ես, բայց ոչ ուժով քո նախկին։ Առաջ ինչում է իր մաքուր, որպես աղոտք եմ պոքում, որպես սիրո նախանձ և հուր, տակ արյուն ես բոր պոքում։ Այժմ որպես վաղուց մեռած, բարեկամի հիշատակ, կամակության օրով սիրած, մի հին երգի եղանալ։ Քո անունդ այժմ տալիս, էլ հոգեք չեմ ես ասում, չեմ աշխատում քուն մտնելիս, որ քեզ տեսնեմ երազում, բայց զարմանքով եմ բեմնապես, մտածում եմ ակամա, ինչու եմ դու սիրելի չես, ինչու ես քեզ մոռացա։